Ողջույն բոլորին, աշխարհում կան միլիոնավոր տեսակի միջատներ, որոնցից որոշները հիացնում են իրենց գեղեցկությամբ, մյուսները մեզ համար ստեղծում բարիքներ, դե իսկ որոշներն էլ առաջացնում անհարմարություններ, բայց կան շատ վտանգավոր ու գիշատիչ միջատներ, որոնց տեսնելիս ուրախանում ենք, որ դրանք փոքր են ու չեն կարող մեզ հոշոտել, քանի որ նրանց երկարությունը չի գերազանցում 30 սանտիմետրը։ Բայց այստեղ առաջանում է մի հարց. Ինչու են միջատները այդքան փոքր? Կան տարբեր վարկածներ, որոնցից ամենաճշմարտանը մանը շնչառական վարկածն է։ Բանն այն է, որ միջատները չունեն թոքեր, և նրանց շնչառությունը իրականացվում է շնչափողերի շնորհիվ։ Այսինքն, մարմնի ներսում կա երկու գլխավոր շնչափող, որից դեպի դուրս ճյուղավորված են բարակ շնչուղիներ, որոնք էլ արտաքին կողմից ապահովում են թթվածնի մատակարարումը, սակայն դրանց բարակ լինելու պատճառով օդը կարող է շարժվել միայն դիֆուզիայի միջոցով, ահա թե ինչու են միջատները այդքան փոքր։ Իսկ եթե նրանց արհեստական կերպով մեծացնենք, ապա շնչուղիները կերկար են և թթվածինը գրեթե չի հասնի բջիջներին, բայց 100 միլիոնավոր տարիներ առաջ եղել են հսկայական միջատներ։ Ինչպես է դա հնարավոր, կհարցնեք դուք, ասեմ։ Սրա պատճառն այն է, որ այն ժամանակ մթնոլորտում թթվածնի բաժինը եղել է ավելի քան 30%, ներկայիս 21-ի փոխարեն, և այդ դեպքում նույնիսկ երկար շնչուղիներով թթվածինը կարողանում էր հասնել միջատների բոլոր բջիջներին։ Այս վարկածը նաև ապացուցված է գիտական փորձերով, դրանց ժամանակ միջատներին պահել են թթվածնի բարձր տոկոսայնության պայմաններում, և այնտեղ միջատները ևս ձեռք են բերել մեծ չափեր։ Եթե հավանեցիք տեսանյութը, ապա միացեք ալիքին և սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք մեր նորույթները։ Շնորհակալություն ձեզ առայժմ։